Դուք ամիսներ առաջ հայտարարեցիք, որ հոգևորականների կյանքին վերաբերյալ տվյալներ ձեզ տրամադրում է Ազգային անվտանգության ծառայությունը։ Ուզում եմ իմանալ, արդյոք դուք այդ տվյալների հիման վրա էիք գրում քեռակնոջ մասին ձեր հայտնի գրառումը, եթե ոչ, ինչ ինֆորմացիոն հիմք ուներ այդ գրառումը, և արդյոք դա վերաբերվում էր Մայր Աթոռի դիվանապետ Արշակ Սրբազանին։ Գիտեք, ես կարծում եմ այդ ամեն ինչի մասին նախ ամենահավաստի աղբյուրը ժողովուրդն է, այն մարդիկ, ովքեր հարաբերվում են եւ առնչվում են որոշակի շրջանակի հետ, որովհետեւ այդ մեզ է թվում, թե ինչ որ մենք խոսում ենք, այդ ամեն ինչը գաղտնի, այդ ամեն ինչը գաղտնի չի։ Այդ ամեն ինչը պարզվում է, որ նրանք, ովքեր առնչվում են այդ շրջանակի հետ, գիտեն մանրամասները, գիտեն շատ ավելին, շատ ավելին, քան մենք կռահում ենք։ Եւ ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, գիտեք, պիտի ցավով նշեմ, որ չեմ կարող վստահ լինել, որ նման դեպքերը եզակի են։ Գիտեք ինչ, իմ օրինակի մասին ինչ որ ես հարկ եմ համարել, ասել եմ, հետո էլ ասածիս համար ներողություն եմ խնդրել։ Ինֆորմացիոն հիմքերը բազմազան են, ամենահավաստի ինֆորմացիոն հիմքը Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներն են, ովքեր առնչվում են, գիտեն այդ թեմաների մասին եւ ցավոք որոշակի շրջանակների հետ շփվելիս ավելի շատ նման ինֆորմացիաների հետ են առնչվում մարդիկ, քան հոգևոր, եւ դա է այն պրոբլեմը, որը մենք համարում ենք այլևս անհանդուրժելի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։